Ջախենում ասեղար որոշումներ կայացնելուց, նա ձեր չի բերի փորձ։ Եթե դուք վախենում եք, բացեն անծանոց դուրը, այդ էսեք անան եկա դուրը իրա համար անծանոթ էր։ Ու մնում եք դրան մոտ կանգնած, իմացեք դուք է դուրը բացեցիք, ընդեղ գրած անը պատակ։ Եթե դու վախկոտ մարդ ես, դու է դուրը չես բացի։ Եթե անան մի քանի հատ կուպեք արդ չէ, անան բացեց, ասես կաղվա սխարվել է, այդ ինքը բացեց էք դուրը, ինքը ուներ նպատակ Ստեփանավանից, 8:48, ինձ գրել է դուրս ընկավի սուս, եկով հասավ էդ աղջի։ Այդպես է, դուք ձեր ներսը դրեք այս նպատակները, դուք ձեր մեջ դրեք։ Հիմա մի շատ կարևոր հանգամանք, երեխեք ջան, եթե դուք կարծում եք, որ դուք չեք կարող, դուք իրավացեք։ Իսկ եթե դուք կարծում եք, որ դուք կարող եք, դուք էլի իրավացեք։ Էլի իրավացեք, դուք չքցեք ձեր ինքնագնահատականը։